Բարև բոլորին, այսօր ապրիլի 30-ն է, և մինչև ժամը 03:46 րոպե դեռ կլինի լուսնային 21-րդ օրը։ Իսկ սկսված 03:46 րոպեից մինչև մայիսի 1-ը ժամը 04:09 րոպե կլինի լուսնային 22-րդ օրը։ Լուսնային 22-րդ օրվա գույներն են մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերն են յաշման, ագատը, սափիրը և նեֆիրիտը։ Օրվա կարգախոսը դա գիտելիքը ուժ է։ Եվ օրվա խորհրդանիշը դա փիղն է, գանեշան, շիվայի որդին, կոտրված ջանիքով, մագաղաթով, նաև գիրքը և ոսկե բանալին։ Փորձությունների օր է, բայց պասիվ և հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է, կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություն, բայց ամենակարևորը ձեր մտքերը մաքրեք զայրույթից և բացասականությունից։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր և անկեղծություն։ Ձեր սեփական արարքներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական հյութերին։ Շատ գաղտնիքներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում են որևէ հարցին լուծում տալ, ապա այսօրը ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն և կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառը, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել, ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործեք լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնի շատ հարթ և հանգիստ։ Նոր բիզնես հարկավոր չէ սկսել։ Բոլոր փակուղային թվացող խնդիրները կարող եք հեշտությամբ լուծել։ Տանը փոփոխություններ հարկավոր չէ անել։ Իրերը մի տեղաշարժեք այստեղից այնտեղ։ 22-րդ լուսնային օրվա հիվանդությունները համարվում են վտանգավոր։ Եթե այսօր հիվանդանաք, ավելի լավ է անհապաղ խորհրդակցեք բժշկի հետ։ Մի զբաղվեք ինքնաբուժությամբ, ռիսկի մի դիմեք։ Խոցելի է սրբանը և ողնաշարի ստորին հատվածը։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված մարդը երջանիկ և իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խորը ծերություն։ Իրենք իմաստության, ավանդույթների պահապաններն են։ Երբեմն մարգարեական պարգևներ ունենալով, իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում, մինչև խորը ծերություն։ Նրանք շնորհալի են, աշխատասեր, ազնիվ ու գործունյա մարդ։ Նրա խնդիրն է կյանքում ավելացնել հոգևոր հարստությունը, պայքարել արդարության համար։ Սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միակ օրն է ամբողջ ցիկլային ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է։ Ինչպես միշտ շատ օգտագործեք բանջարեղեն և ձկնեղեն։ Սանրվածք։ Այսօր կարող եք կտրել ձեր մազերը, միայն վնասված ծայրերը։ Բայց սա կօգնի բարելավել շնչառական և արտազատվող համակարգերը։ Բայց կարճ սանրվածքներ հարկավոր չէ անել, դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում։ Ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը, նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում։ Այսօր չի կարելի փոխել մազերի երանգը։ Եթե ներկեք բնական գույնով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքներին, կբարելավի ձեր բիզնեսը և բարեկեցությունը։ Բիզնես և աշխատանք։ Անհաջող օրը ձեռնարկումների համար ընդհանրապես, քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա։ Բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է։ Լավ օր է փիլիսոփաների, գիտնականների և հետազոտությունների համար։ Նրանք կարող են այդ օրը բացահայտում անել, ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար։ Հարմար օր է պետական գրանցման և մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ բարեհաջող կլինի։
Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության և տեխնոլոգիաների ոլորտում։ Հրաժարվեք ճանապարհորդություններից, գործողումներից և երկար ճամփորդություններից։ Այս նպատակների համար չափազանց անբարենպաստ ժամանակահատված է։ Վթարի վտանգ կա։ Խորհուրդ չի տրվում առևտուր անել, դատի տալ և անշարժ գույք ձեռք բերել։ Ժամադրությունն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ։ Զգացմունքները լարված են, հնարավոր են խանդի բռնկումներ, որոնք հարաբերությունների խզում կարող են առաջացնել։ Անծանոթների հետ շփումը պետք է սահմանափակեք։ Պետք է խուսափել ակտիվ շփումից, մի հաճախեք աղմկոտ միջոցառումների։ Ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրեք ձեզ, մենակ մնացեք ինքներդ ձեզ հետ։ Օրը հարմար չէ ամուսնությունների համար, եթե ձեր հարաբերությունները հիմնված են նյութական հիմքի վրա։ Էզոտերիզմ. Այսօրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Այսօր վտանգավոր է ներկել տարածությունը, սահմանափակող նշաններ, թվեր, շրջանակ և քառակուսի։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմինեք, որից դեռ մեկ քայլ եք հեռու։ Երազների ճիշտ մեկնաբանությամբ դուք կարող եք բացահայտել այն խոչընդոտները, որոնք առաջանում են մեր կյանքի ճանապարհին։ Եվ իհարկե հավելյալ քարերը. դա կապույտ ագատն է, կապույտ շափյուղան և հասպիսը։ Նրանք այս օրն ունեն մարդու վրա ազդեցության առավելագույն ուժ։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ինքնաճանաչում և իրավիճակի վերլուծություն։ Երկարաժամկետ պլանավորում։ Տեսական և գործնական ուսուցում և չափավոր ֆիզիկական ակտիվություն։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Նոր կարևոր բաների սկզբից։ Գիտելիքների կիրառումը գործնականում, խոշոր գնումներից և առատ սնունդից։ Օրը 3-7 է, շաբաթվա ամենաակտիվ օրերից մեկն է։ Մարդը կարող է ուշ զգալ պայքարելու և հին ծրագրերն իրականացնելու համար, ավելի համարձակ կդառնա բոլոր որոշումները կայացնելու համար։ Այս օրը մարդը առաջ շարժվելու ուժ է զգում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։